Նորակալություն, պան Ուշիկյան, ես ճիշտ ասած օրենքի նախագիծը ինչու է հրատապությամբ բերվել եւ պետք է պարտադիր քննարկվի, սա չեմ հասկանում, որովհետեւ հասցեները հասյատիրոջը չեմ գտնում։ Ինչու ենք այսպիսի նախագիծ հրատապ բերում, երբ մենք չգիտենք, կունենանք այդպիսի անձնավորություն, գործարար, որը կկարողանա 50 միլիարդի շրջանառություն կատարել ԵՏՄ-ի շրջանակներում, և առանց իմանալու, առանց մտածելու, առանց պատկերացնելու, մենք այսօր արդեն իսկ նման նախագիծ ենք հրատապ բերում շրջանառության մեջ դնում, որ արդյունքում տեսնենք, եթե լինի այդպիսի մարդ, մենք հորդորենք, որ 20%-ը իջնի 2, միայն թե այդ շրջանառությունը տեղի ունենա։ Այսինքն, ունեք նման փաստաթուղթ, ձեր հանձնաժողովում քննարկվել է, տեղեկանք, ովքեր կարող են նման շրջանառություն ցույց տալ, ովքեր կարող են անել նման շրջանառություն, և ինչ նպատակ է հետապնդում այս հրատապ լինելու հետ կապված, որովհետև անհասկանալի է։ Ճիշտ ասած, շնորհակալություն, ճիշտ ասած չեմ կարող ասել հրատապությունը ինչով է պայմանավորված, ուղղակի կարող եմ ասել, որ ինքը գաղափարը շատ լավն է, ուղղակի կարծում եմ, որ պետք է մենք այդ հարցին շատ լրջորեն մոտենանք։ Այսօրվա չափանիշներով մենք այդ հարցը նայել ենք, ձեր բարձրացած հարցը նայել է, և չենք գտել այսօր գործող այնպիսի կազմակերպություն, որը այդ չափանիշներին համապատասխանում է։ Ինչի, որովհետև դե ամենամեծ արտահանողը դա մեր լեռնամետալուրգիական այդ բաներն են, հանքավայրերն են, որոնք չեն մտնում այս օրենքի տակ։ Ամենայն դեպս մենք հարց բարձրացրել ենք, որ այսօր պարոն Հակոբյանը նշեց, որ ասենք ինչ-որ սահմանաչափեր սահմանենք, ասենք սկսած, չգիտեմ, 10 միլիարդից, 20 միլիարդից, 30 միլիարդից, ինչ-որ այդպես ավելի նվազեցնենք շահութարկը, դա ընդհանուր առմամբ քննարկման փուլում է, և բոլոր, ասում եմ, բոլոր 4 հարցերը, 4 կետերը, որ այս օրենքում արտացոլված են, 4 հարցերի կապակցությամբ մեր մոտ կա հարցեր կառավարությանը, որը մենք ընթացքում պետք է համատեղ քննարկենք և լուծումներ գտնենք հարցի կապակցությամբ։ Մեկնաբանության արձագանքի համար Հեղինե Բիշարյան։ Շրջանառություն, շնորհակալություն, պարոն Ուշիկյան, ես ուղղակի հրատապության խնդիրը չեմ հասկանում, քանի որ դեռ մեզ համար իսկապես անհասկանալի է, մենք կունենանք 50 միլիարդի շրջանառություն կատարող, չգիտեմ, գործարար կամ այլ բաներով, հասցեներով, ենթադրենք թե ասել, եթե չունենք դեռևս նման քննարկում, եթե չգիտենք, առավել ևս ձեր մեկնաբանությունից շատ կարևոր բան ասացիք, որ չենք էլ պատկերացնում կլինի թե չէ, ինչու ենք միանգամից սահմանել 50 միլիարդը, ասենք կարող ենք 10 միլիարդ, եթե ուզում ենք շահույթ ստանալ, բնականաբար ավելի փոքր թվեր պետք է, ցուցանիշներ դնենք, որի արդյունքում մենք ստանանք այդ շրջանառվող ցանկ, որոշակի շահագրգի ռանձիկ կամ մարդիկ կամ չգիտեմ գործարաններ փորձեն ինչ-որ 10 միլիարդի, 20 միլիարդի շրջանակներում իրենք մտնեն, հա, այս ուրեմն նախագծի օրենքի տակ, եթե նա կդառնա վաղամիսօր օրենք։ Եթե միանգամից 50 միլիարդ ենք որոշել, ուրեմն գուցե կա գաղտնի հաստիատեր։ Հրատապության հետ կապված կարծում եմ կառավարությունը կարող է ասել, հա, ինչով է դա պայմանավորված, ուղղակի սա հնարավորություն է, նախ և առաջ, կարծում եմ, սա դաշտ է ստեղծում ներդրումների համար, իսկ ինչ վերաբերվում է 50, կոնկրետ 50 միլիարդին, ես արդեն ասեցի, որ կա երկխոսություն այդ առումով, որպեսի սահմանափակումներ չդրվի և ասենք ինչ-որ ներքին շեմից սկսված տոկոսադրույքները փոփոխության ենթարկվեն, և մենք խնդրել ենք կառավարությանը, որպեսզի այսօրվա գործող արտահանող կազմակերպությունների մեզ ներկայացնի
արտահանման ծավալները, հա, խոշորների մասին է բնականաբար խոսքը, որպեսզի դրանից հետևություններ կարողանանք անենք և գտնենք ինչ-որ ճիշտ լուծումներ։